Որպեսզի մենք դուրս գանք այս դժվար վիճակից, մենք պետք է հասկանանք, թե մեր մեծերն ինչպես են վարվել դժվար իրավիճակներում հայոց պետականություն, հաղթող պետականություն կառուցելիս։ Ագաթան Գեղոսն իր հայոց դարձի պատմության մեջ գրում է, որ Տրթատ թագավորը նրա տիկին Աշխենն ու հայոց իշխանները երբ դարձի եկան, սիրում էին կատարել Աստուծո հրամանները։ Գրիգոր Լուսավորիչն արքայագունդ բանակներին հրաման է տալիս մի ամիս պաստպահել ու աղոտկի մեջ մնալ, հիշելով Մարգարեի ասածը, թե երբ հեծեցես, այն ժամանակ կապրես։ Պասը լրանալուց հետո բոլորը գնում են Եփրատ գետի ափն ու այնտեղ մկրտվում անուն հոր եւ որդվո եւ հոգվուն սրբո։ Մկրտության ժամանակ մի չտեսնված հրաշք է կատարվում գետի մեջ, որի մասին կարող է կարդալ այս գրքի 290-րդ էջում։ Մեր մեծերը Քրիստոսին նվիրվելով էին պետականություն կառուցում։ Խնդրում եմ, իմացեք եւ ձեր երեխաներին կարդացեք Ագաթան Գեղոսի հայոց դարձի պատմությունը եւ տեսեք, թե ինչպես մեր մեծերը հաստատեցին առաջի քրիստոնեա պետականությունն ու ապրեցին ոսկե դար։ Խնդրում եմ, պատմեք այս մասին ձեր երեխաներին, որպեսզի իմանան։